Համահայկական շաբաթօրյակ ծառատոնքը Գուգարքի անտարտնտեսությունում մեկնարկեց հանդիսավոր արարողությամբ։ Հայ անտառի տնօրենի տեղակալ Ռուբեն Կարապետյանը շնորհակալություն հանձնեց բյուրականի անտառների հրդեհաշիջման աշխատանքներին ակտիվորեն մասնակցած աշխատակիցներին, նշեց, որ ազգային հարստության պահպանման գործում նրանց ներդրած ջանքերն ապարդյուն չէին։ Այս տարվա գիտեք, որ ամառային շրջանում հրդեհներ շատ եղան, այդ թվում նաև խոշոր չափի հրդեհներ, մասնավորապես բյուրականի տարածքում տեղի ունեցած հրդեհի ժամանակ շատ մեծ աջակցություն ցուցաբերեցին Գուգարքի անտարտնտեսության մասնաճյուղի աշխատակիցները, որոնք գիշերցերեք մասնակցում էին հրդեհաշիջման աշխատանքներին և իրենց կատարած աշխատանքը գնահատվել է Հայ անտառի ղեկավարության կողմից։ Այսօր լավ օր էր, որովհետև մեր արած աշխատանքը, մեր ղեկավարությունը, Հայ անտառի ղեկավարությունը գնահատեց։ Մենք իհարկե ամենօրյա մեր աշխատանքը դա է, մենք պարտավոր ենք անկախ նրանից, թե մեր մոտ մեր անտարտեսությունը կատարվում, թե Լորվա մարզում, թե այլ մարզում, մենք պարտավոր ենք, մենք մեկ կողքի կանգնենք, անցնենք, գնանք օգնության։ Շնորհակալություն, որ մեր կատարած աշխատանքները սնցագնահատվում, մենք ոգևորվում ենք այս ամենից։ Գուգարքի անտառներում 90-ականների մասսայական ծառահատումներից հետո անտառածածկ տարածքները նոսրացել են, դրան զուգահեռ ծառերը վերաճել են կոճղաշի վերի, ծառերի համար շաբաթօրյակ կազմակերպելու և ևս 35 հեկտար անտառածածկ տարածք սերունդներին փոխանցելու նպատակով Հայ անտառը հայտարարել էր համահայկական ծառատունք։ Սակայն սա մեթոդներից հերթականն է, նախապորինի անտառահատումների դեպքերն են փորձում կանխարգելել, ապա միայն դիմում այսպես ասած վիրահատական գործիքներին։ Խուսափում ենք ապորինի հատումներից, մինիմում ենք հասցրել այդ ամեն ինչը, ապորինի հատումները փորձում ենք աշխատել ազգաբնակչության հետ, ապահովել հնարավորինս նրանց ուրեմն օրինական հատատեղերից փայտանյութով, ինչքան որքան հնարավոր է կազմակերպել այդ ամենը, որպեսզի այդ ճանապարհով կարողանանք խուսափել անտառների վերացումից, բնաջնջումից։ Ժամանակին կորցրած անտառների վերականգնման մասին այսօր արդեն արդիական է խոսել և մենք այդ նպատակով կազմակերպել ենք նաև շաբաթօրյակ, չնայած որ Հայ անտառը տարեց տարի պարբերաբար կատարում է իր պարտականությունները և անտառ վերականգնման աշխատանքները իրենց հունով գնում են, սակայն սա ևս մի տարբերակ է ավելի մեծ, ավելի լուրջ աշխատանքներ կատարելու համար։ Երկրի տարբեր շրջաններում միասին այսօր ընկնվելու է շուրջ 42,000 տնկի, պարբերաբար կազմակերպելու և հետևողական պահպանման դեպքում միջոցառումը հնարավորություն կտա ոչ միայն վերականգնել, այլ նաև ընդլայնել նոսրացած անտառապատ տարածքները։ Վանաձորում ծառատունքն ընդգրկեց անտառային հողերի 3 հեկտար տարածք, աշխատանքները մեկնարկեցին բարձր տրամադրությամբ ու ազգային երաժշտության ուղեկցությամբ։ Ծառատունքին մասնակցում էին Լոռու մարզային, Վանաձորի քաղաքային իշխանությունների, Հայաստանի բարձրավոլտ էլեկտրոցանցեր ընկերության, անտարտնտեսության աշխատակիցները, բնակիչներ։ Մեր գալիք սերնդի համար ինչ-որ մնայուն արժեք ենք ստեղծել և այո, հենց ծառատունքի գործընթացը, որը հետագայում վերածվելու է անտառածածկ տարածքի, ինքը խորհրդանշական բնույթ ունի այդ առումով։ Շատ բարի գործ են անում, շատ պատվաբեր աշխատանք, գործընթաց է սա, կարծում եմ, որ անհրաժեշտ է, որպեսզի մենք հասարակության բոլոր անդամներով մասնակից լինենք այս գործընթացին և հնարավորինս հասարակության մեջ շերտերի և խավերի ներկայացուցիչներին ընդգրկենք։ Բավականին մեծ ակտիվություն կա, ինչը կուզեմ, որ հետագայում ավելի վարակիչ լինի։ Շատ լավ տպավորություններով եմ մասնակցում, շատ հաճելի միջոցառում է, խոստացա ես, որ ամեն տարի կայցելենք այս տարածք, որպիսի մեր տնկած ծառերին նաև խնամենք ու որպիսությունը հարցնենք։ Մի քիչ ֆետիշացած չտուա, բայց երեխա ստեղծելու նման մի բան է, իհարկե բնության մեջ երեխա, որովհետև այդ ծառերն են, որ ապագայում ամեն ինչին ծառայում են, սկսած էսթետիկային, առողջությանը, էկոլոգիային և կներեք նաև վերջում նաև վարելափայտ են դառնում։ Շատ լավ միջոցառում է ամենակարևորը, ու երբ որ նայում եմ մարդիկ սենց հաճույքով տնկում են, բնականաբար կպահպանեն, նորից Վանաձորը կդառնա կանաչ քաղաք, ամենակարևոր բանը։ Իսկ որպես ճիշտ կարամ ասեմ, որ այսքան մարդ ստեղ աշխատում է, ֆիզիկական ակտիվությունը առողջության համար լավ է, մյուսն էլ դե անտառը կրկնելու չի լինի, բայց
մեր թոքերն է, քաղաքի թոքերն է, ինչքան շատ լինի, ինչքան թթված լինի, շատ լինի, բոլորիս համար պետք է լավ լինի։ Սոջենու ու Գաղնու շուրջ 7000 տնկիները 6-ից 8 տարի անց այս տարածքում Սաղարթախիտ անտառ կնախանշեն, նշեց Գուգարքի անտառտնտեսության տնօրենը։ Շոգ եղանակի դեպքում մեքենաներով ջուր կհասցնեն, իսկ առօրյայում տնկիները կորոքվեն բնական ճանապարհով տեղումներից։ Տնկիների խնամքը ևս իրականացնի անտառտնտեսությունը։ Խնամքը իրենից ներկայացնելու է ուրեմն փխրեցման աշխատանքներ, խոթունց, քախան, չորացած որոշ ծառերի փոխարինում նորերով և այլն։ Հավաքվել են մեր ընկերները, օգնում են մեզ, շատ ուրախ ենք, շատ շնորհակալություն բոլորին։ Մի քանի տարի պետք է իրականացնենք խնամքը և ամեն ինչ բարեհաջող կատարվելու դեպքում, ուրեմն կունենանք 6-ից 8 տարի հետո Միացյալ Սաղարթով կանաչ զանգված։ Նոր տնկված ծառերին սպառնող ռիսկերի թվում Արեն Աղաբաբյանը նշեց անտառային հրդեհները, որոնք ոչ պակաս վնաս են հասցնում, քան բենզասղոցները, խոթարքներում վառվող խոտածածկույթն ու անոտի եկող կենդանիները։ Նաև հավելեց, աշխատանքներ են տանում շրջակա բնակավայրերում ապրող մարդկանց հետ ևս։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։